Շիրազի 13/3 հասցեում գտնվող VLV Electronics խանութ սրահի բակում տոնական իրարանցում էր։ Րոպեներ հետո տեղի է ունենալու գովազդային վիճակախաղի վիճակահանությունը։ Պատահականության սկզբունքով արկղից կհանվեն շահող կտրոնները և հայտնի կդառնան հաղթողների անունները։ Երեկոն լինելու է հաճելի և խաղարկությունը իրական է լինելու է արդար և անաչառ։ Եվ ունենալու ենք այսօր հաղթող գլխավոր մրցանակակիր, որ այսօր Մերսեդես մակնիշի մեքենան տանելու է իր տուն։ VLV Center-ի և վերջինիս գործընկեր հանրահայտ Hisense ընկերության հետ համատեղ կազմակերպված միջոցառմանը հատուկ մասնակցելու նպատակով Հայաստանը ժամանել Hisense ընկերության վաճառքի մենեջեր Ջեսի Լին, ինչպես նաև այլ հյուրեր։ Նախ եւ առաջ ցանկանում եմ նշել, որ ինձ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվելը, քանի որ սա մեծ իրադարձություն է եւ VLV-ի եւ Hisense-ի համար։ VLV-ն Հայաստանում մեր ոսկե գործընկերն է։ Նրանք հաճախորդներին ապահովում են բարձր որակով եւ սպասարկմամբ։ Մենք էլ բարձրորակ ապրանքներ ենք տրամադրում։ Այդ պատճառով վստահում ենք VLV-ին։ Մենք միասին ենք զարգանում։ VLV-ի ընկերությունը իր ստեղծման օրվանից գտնվելը մեր մարքեթինգ մոնիտորինգային այդ ցանցում։ Եվ պետք է ասեմ, որ արդարացրելը մեր մտածված բոլոր հույսերը, որ իր ծառայության ոլորտում ինքը բավականաչափ շատ լավ նորմալ ծառայություն է մատուցում ազգաբնակչությանը։ Եվ մեր 20-ամյակի ժամանակ մենք պատվոգիր հանձնեցինք լավ ծառայություն մատուցելու համար։ Նու հուսամ, որ մեր 25-ամյակը, որ այս տարի է լրանում, մեր խորհուրդը, քանի որ մեր աշխատանքները շարունակվում են, մեր խորհուրդը ոչ թե միայն պատվոգրով կշնորհի VLV-ի ընկերությանը իր ծառայության համար, այլ լավագույն ծառայություն մատուցելու համար ստանա և մրցանակ, հատուկ մրցանակ։ Շնորհիվ ճիշտ կազմակերպվող աշխատանքի VLV Center ընկերությանը հաջողվել է ձեռք բերել սպառողների վստահությունը։ Այդ վկայում միջոցառմանը մասնակից հաճախորդների թիվը, ովքեր անհամբերությամբ սպասում են իրենց շահումներին, գովազդային վիճակախաղի վիճակահանության համար նախատեսված ապրանքների ցանկը բազմապիսի է. թեյնիկ, փոշեկուլ, բջջային հեռախոս, պլանշետ, լվացքի մեքենա, միկրոալիքային վառարան, սառնարան, հեռուստացույց և իհարկե ավտոմեքենա։ Վիճակախաղի մեկնարկը տրված է, եթե հաշվարկով ազդարար ում է վիճակահանությունը։ Պատահականության սկզբունքով արխից հանվում են շահող կտրոններ ու շահումները գտնում իրենց հասցեատերերին։ Բացառապես արդար անցկացվող վիճակահանության մասին վերահաստատում են նաև մասնակիցները։ Վիճակահանության թերևս ամենասպասված պահը խաղարկվող ավտոմեքենայի տիրոջը գտնելն է։ Սիրվարդ, պաստորեն այսօր ունենալու ենք իր վարորդ, Սիմոնյան Սիրվարդ։ Անկեղծ ասեմ, կզարմանաք, բայց հավատում էի, որ ես եմ շահելու։ Անկեղծ, ես որոշել էի, որ ես պետք է մեքենայով գնում, ստացվեց տենց։ Ընկերության այս օրինակ միջոցառումը շարունակելի է։ Հաջորդ ամսվա գովազդային վիճակախաղի վիճակահանության նախապատրաստական մեկնարկն արդեն տրված է երկրորդ ավտոմեքենայի շահումով։